2010-ին հայկական ժամանակ օրաթերթի գլխավոր խմբագիր Նիկոլ Փաշինյանը դատավոր մնացական Մարտիրոսյանի վճռով դատապարտվեց 7 տարվա ազատազրկման 2008-ի մարտի 1-յան անկարգությունների համար։ Այս իրադարձությունից 12 տարի անց տարբեր քաղաքական գործերով վճիռ ներկայացրած, այդ թվում Միեդի գործերում հիշատակված Մարտիրոսյանը Նիկոլ Փաշինյանի իշխանության օրոք դարձավ հակոկոռուպցիոն դատարանի դատավոր։ Անթամպես Հայաստանի ամենատխրարճակ դատավորներից մեկն է, բայց ես չեմ կարծում, թե անձնական խնդիր է, համակարգի խնդիր է, այստեղ նույնիսկ մնացական Մարտիրոսյանը չի նստած, այստեղ նստած է Սերժ Սարգսյանը, ուղղակի այդ կերպարով։ Նոյեմբերի 21-ին հայտարություն տարածեց Իրազեկ քաղաքացիների միավորման ծրագրերի համակարգող Դանիել Իոաննիսյանը։ Նրա խոսքով հակակոռուպցիոն դատավորի թեկնածուներից մնացական Մարտիրոսյանը միակն էր, որի բարևարկության մասին թե իրենց ներկայացուցիչը և թե կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը տվել էին բացասական եզրակացություն։ Մարտիրոսյանի թեկնածությունը բացասական էր գնահատել նաև բարձրագույն դատարանի խորհրդի ներգրաված միջազգային փորձագետը։ Մնացական Մարտիրոսյանը քաղաքական գործերով հայտնի դատավորներից է։ Սերժ Սարգսյանի իշխանության օրոք նա դատում էր 3-րդ նախագահի քաղաքական ընդդիմախոսներին, իսկ Նիկոլ Փաշինյանի իշխանության օրոք վերջինիս ընդդիմախոսներին։ Անչափահաս Ամբաստանյան, Շահեն, Շանթի Արությունյան, մեղավոր ճանաչել։ Մարտիրոսյանը դատական համակարգում է 1995-ից, նախ նա հայտնի է Պողոս Պողոսյանի սպանության դատավարությունից։ 2001-ի սեպտեմբերի 24-ին Երևանի Արագած սրճարանում բարևրոպ արտահայտության համար դաժանաբար ծեծվեց ու սպանվեց Պողոս Պողոսյանը։ Մարտիրոսյանի վճռով Քոչարյանի թիկնապահ Կոկո Մականվամբ Աղամալ Հարությունյանը դատապարտվեց 2 տարվա պայմանական ազատազրկման, հաստատելով մեղադրողի ներկայացրած անզգույշ սպանության հոդվածը։ Հետագայում Մարտիրոսյանը դատեց նաև Ժիրայր Սեֆիլյանին, Արման Բաբաջանյանին, քննեց աղմկահարույց 7-ի գործը։ 2018-ից հետո եկավ իրեն Թավշյա հեղափոխականներ հրճակած իշխանությունը Նիկոլ Փաշինյանի ղեկավարությամբ, նաև խոստումով, որ վեթինգ է իրականացնելու դատական համակարգում։ Մարտիրոսյանը կրկին քաղաքական գործեր էր քննում։ Բարձր է ավանականությունը առ այն, որ մեղադրյալը ազատության մեջ գտնվելու պարագայում կարող է խախտել քրեական դատավարության օրենսգրքով իր վրա դրված քրեական վարույթին չխոչընդոտելու, այդ թվում ապացուցման գործընթացին ապօրինի չմիջամտելու պարտավորություններով։ Մարտիրոսյանը գեներալ Մավել Գրիգորյանի գործով դատավորն էր։ Գրիգորյանն ավելի քան 1.5 տարի անազատության մեջ մնաց։ Փաստաբանները բազմիցս հայտարարում էին, որ նրա առողջական վիճակը գնալով վատթարանում է, սակայն միայն 2020-ի հունվարի 15-ին նա ստորագրությամբ կալանքից ազատվեց։ Հետագայում փաստաբանական խումբը միջնորդում էր թույլատրել Գրիգորյանին մեկնել բուժման արտերկիր։ Մարտիրոսյանն էլ պնդում էր, թե դատանին որևէ ապացույց ներկայացված չէ այն մասին, որ Գրիգորյանի վիճակի վատթարացումն ուղղակիորեն կապ ունի արտերկրում հետազոտություն չանցնելու հետ։ 2020-ի նոյեմբերին Գրիգորյանը մահացավ։ Մնացական Մարտիրոսյանը նաև ընդդիմադիր պրոդյուսեր Արմեն Գրիգորյանի գործով դատավորն էր, որը մահացավ դատական նիստի ժամանակ։ 2020-ի սեպտեմբերին Մարտիրոսյանը կալանավորեց ԲՀԿ առաջնորդ Գագիկ Ծառուկյանին, վերջինս դրանից ամիսներ առաջ հանրային կերպով դժգոհել էր Նիկոլ Փաշինյանի իշխանությունից։ Մարտիրոսյանի վարույթում է գտնվել նաև նախկին գլխավոր դատախազ քնչական կոմիտեի նախկին նախագահ Աղվան Հովսեփյանի գործը, իսկ 2022-ի օգոստոսին Մարտիրոսյանը զարմացրեց ընդդիմադիր գործիչ Ավետիք Չալաբյանի պաշտպաններին։ Ուստի արկա է մեղադրյալի նկատմամբ խափանման միջոց կալանք իրավելու իրավաչապության իրավաչապ պայմանները։ Օգոստոսի 3-ին նիստին դատավոր Մարտիրոսյանը որոշեց կալանավորել Չալաբյանին այն դեպքում, երբ փաստաբաններն առաջարկել էին գրավ կիրառել, իսկ մեղադրող դատախազը գրավին չէր առարկել։ Այս դատավորը իրականացնում է Նիկոլ Փաշինյանի և նրա վարչակազմի ուղիղ պատվերը։
Մնացական մարտիրոսյանի վճիռները նաև հասել են մարդու իրավունքների եվրոպական դատարան։ Օրինակ, դրանցից մեկով Հայաստանը 2019-ին պարտավորվեց Ռոբերտ Քոչարյանի կառավարման տարիներին ունեզրկված Յուրի Վարդանյանին վճարել աննախադեպ թվով գումար՝ ավելի քան 1.5 միլիոն եվրո։ Վճիռը կայացվել էր հուլիսին, դրանից ընդամենը 2 ամիս առաջ Նիկոլ Փաշինյանը խոստանում էր մաքրել դատական համակարգը այդ թվում նման վճիռներ կայացնողներից։ Մարդու իրավունքների եվրոպական դատարանի որոշումներով հաստատված քաղաքացիների իրավունքների կոպիտ խախտումներով դատավճիռների հեղինակ բոլոր դատավորները պետք է հրաժարական տան, հեռանան կամ հեռացվեն պաշտոններից։ Նոյեմբերի 21-ին բարձրագույն դատական խորհրդում կոռուպցիոն հանցագործությունների քննություն իրականացնող դատավորների կազմում ընդգրկվելու համար հարցազրույցի փուլին մասնակցող 2 թեկնածուից ընտրվեց 1-ը՝ դատավոր Մնացական Մարտիրոսյանը 6-3 դեմ ձայնով։ Բարձրագույն դատական խորհրդի ղեկավարն արդարադատության նախկին նախարար ու նախկին օմբուդսմեն Կարեն Անդրեասյանն է, որը հայտնի է 2013-ի աղմուկահարույց դատական կաշառքների մասին զեկույցով ու դատական համակարգը մաքրելու խոստումով։ Thank you.